շատ արցախցիների օրվա իշխանություններն իմանալով, որ արցախցիները իրենց տնավեր անողին ձայն չեն տալու քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, մարդկանց ասում են դուք ընտրության իրավունք չունեք։ Մանավանդ Խոյ համայնքում գյուղական բնակարարում իրենց նիկոլական վարչական ղեկավարները արցախցիների տները մտնելով ասում են դուք ընտրության իրավունք չունեք։ Այն դեպքում, երբ որ եղած արցախցիների մոտ 90-95%-ը ընտրելու իրավունք ունի եւ ընտրական ցուցակներում իրենց անունները կա։ Ես խնդրում եմ հարգելի արցախցիներին, որպեսզի ուշադիր լինեն։ Մենք ճիշտ է իրենց հետ կապվում ենք, մասնավոր զրույցներում ասում ենք, բայց իրենք էլ թող հետևողական լինեն, որովհետեւ հստակ է օրենքով այն անձը, ով ունի տվյալ համայնքում 1 տարվա փաստացի գրանցում, փաստացի հաշվառում, նա մասնակցելու է համայնքի ընտրություններին։ Սիրելի արցախցիներ, խնդրում եմ բոլորիդ ուշադիր լինել, ձեզ փորձում են խաբել, իմանալով, որ դուք քաղաքացիական պայմանագրին պարզապես ձայն չեք տալու։